Կնիկե զրտուն եմ գալու։ Հա, վայնջ լավ Ալբերտ ջան։ Բայց մենակ չեմ գալու։ Բան հետ ես գալու։ Անմիջական ղեկավարիս հետ։ Դայ պապ ջան, ես եկակ։ Քնել երևի Արամնա, հա։ Ես էլ եմ գալիս։ Արամ։ Մանե։ Համեցեք։ Ալա ջան, մի տեսակ հայեցի չի իհարկե քոտուն հյուր գալ ցանկացողներին մերժել, բայց ես հատուկ քեզ համար բացառություն կամ։ Ուրեմն, կարող ես քեզնից մի բան հարցնել։ Սիրալու՞ն ես քեղտոտ։ Երի կախեց։ Տղամարդը ո՞նց անի, ինչ բարերով սիրո խոստովանություն անի, որ կինը իրան միանգամից ասի հա։ Հույսդ կտրի ապա, դու ինչ էր անես, ես քեզ հա չեմ ասի։ Աղջիկներ են, սովորաբար սիրում են, բարձրահասակ, մարզված, առնական, սևամորթ տղաներին։ Բն ո՞նց ես գարնիկին առել։ Այն ժամանակ սև էի։ Պապուկ խաղալիք, հինգ շաբթի օրը, Armenia TV-ի եթերում։